Սոթք գյուղի բնակչուհի եմ։ Ես բազմազավակ 4 երեխաների մայր եմ, ամուսինս էլ պայմանագրային զինծառայող է։ Տուն չենք ունեցել, մեզ հովանավորեց Սամվել Կարապետյանը։ Եկավ, տեսավ, որ տունը անմխիթար վիճակում է, պատերը կայուն չէր։ Ճիշտն ասած, այստեղ է ընկել ռումբը ու պայթել է, մեր տունը շատ էր վնասվել։ Պատերը, կրիշը, լուսամուտներ չենք ունեցել։ Այս տները, որ տենում եք, են կարմիր կրիշները։ Նրանք սաղ Սամվել Կարապետյանն ա սարքել պատերազմից հետո, 44 օրերից հետո, որ վնասվել էր, մարդը եկավ փոխեց 140 քանի հատ կրիշ։ Իմ տները սաղ քանդված էր, պատերը ծռված, արկղները, սնարյադները ընկավ տրաքավ լրիվ, պատերը ծռվավ, կրիշը վնասվավ, շնորհակալություն եկան սարքին, Տաշիր կազմակերպությունը Սամվել Կարապետյանից, մենք գոհ ենք, մեկը ես անձամբ գոհ եմ, տանիքը փոխին, տան մեջը ռեմոնտ արին, լրիվ սարքին, տվին ինձ, ես կարող եմ իմ տան մեջ ակուրատնի ապրեմ։